Շնորհակալ ենք։ Անկախ այն բանից, թե նախարարություններից մեկում տիրող հակասոցիալական կեղծապատիր մթնոլորտի ու անառողջ բարոյահոգեբանական մթնոլորտի դիմակազերծման, արդարության վերականգնման և Հայաստանի Հանրապետության վարչապետին մեջքից խփող թիմակիցների կողմից կատարված ոտնձգություններին ու կամայականություններին զոհ դարձածներից խոցված արժանապատվության պաշտպանության ի խնդիր տարած միայնակ պայքարս, ինչ ավարտ կունենա, չեմ կարող հիացմունքս չհայտնել պետական վերահսկողության, ծառայության, ՊՎՑ, սոցիալական ոլորտի վերահսկողության, վարչության պետի և աշխատակիցների խորաթափանցության, բարձր պրոֆեսիոնալիզմի, գրագիտության, բացառիկ օպերատիվության վերաբերյալ և Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ ՊՎՑ-ում ընդհանրապես տիրող բացառիկ հարգալից ու հոգատար մթնոլորտին ականատես լինելու առիթով։ Շնորհակալություն ՊՎՑ պետ Ռոմանոս Պետրոսյանին։ Լավին միայն լավ։ Գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Լովա Եղիազարյան։ Եվ ավարտվում է կամարը, հանեք այդ փոքրիկ քարը և կամարը կթափվի։ Հայաստանը հենց այդ կամարն է, և դա հասկանում են գրեթե բոլորը, բացի մեզնից, բացի հայերից, որոնք այդքան են վախեցած, վախեցրած ռուսական կարոզչության դարավոր ստերով, թուրքական ստերով և սպառնալիքներով։ Ինչ եղավ ձեզ հետ, հայեր, դուք մոռացաք երբեք, դուք երբենք մենք ջարդել թուրքերին 1918 թվականին Սարդարապատում, 1990-ական թվականներին Արցախում, և գիտեք ինչու էինք մենք իրենց հաղթում, որտով նրանք հայտնվել էին մեր դեմ մենակ, առանց իրենց մշտական դաշնակցի, առանց Ռուսաստանի, ահա ինչու պետք չէ վախենալ թուրքերից, պետք է վախենալ կեղծ սուտ չակերտավոր դաշնակիցներից, ովքեր իրականում ռազմավարական թշնամիներն են մեր, ովքեր 100 տարի առաջ զավթեցին, տրոհեցին, բաշխեցին մեր հայրենիքը Թուրքիայի և Ադրբեջանի հետ միասին, իրենցից է պետք ոչ թե վախենալ, զգուշանալ, իսկ վախենալ պետք չէ, և մեզ վերջերս համոզում են, որ հիշեցնեն, թե ով ենք մենք իրականում, հանգստացնում են մեզ, ահա ինչու է Միացյալ Նահանգներն այստեղ ուղարկում Նենսի Փելոսի։ Հարց, Փելոսի այցը ծրագրավորված էր մինչև Ադրբեջանի հարձակումը, Մարիա Իշխանյան ռուսերեն է գրում, «Նյաստանիմ սիլիմու ռազբիտվը կարիտը»։ Գիտեք ինչ, մենք գիտեինք, որ Նենսի Փելոսին գալիս է, շապատներ առաջ գիտեինք, մենք գիտեինք, որ կենտրոնական հետախուզական վարչության տնորենն է, CIA-ի տնորենն է գալիս ամիսներ առաջ, մենք գիտեինք, որ Պաշտպանության նախարար Պապիկյանն է հրավիրված Միացյալ Նահանգներ, ամիսներ առաջ գիտեինք, բայց ձեր հարցը, Տիկին Իշխանյան, պետք է ուղղել մեր իշխանություններին, որովհետև իմանալով այդ ամենը, պետք էր այդ ամենը կապիտալիզացնել, ինչպես ասում են տնտեսագետները, պետք էր օգտվել այդ հնարավորություններից ընձեռած, պետք է ոչ թե շարնակել լարախաղացի պես քյանդրբազություն անել դժողքում, որտև դա անխուսափելի բերում է անկմանը, տապալմանը, պետք էր չգնալ Վլադիվաստոկ, չգնալ Սամարգանդ, բարեբախտաբար Սամարգանդը նաև մեր հորդորներով, ես կեղծավոր ձևով մաղթեցի վարչապետին հիվանդանա սեպտեմբերի 11-ին գրեցի Facebook-յան էջում, որ մաղթում եմ, որ մի թեթև մրսածությունը խանգարի վարչապետին այդ բռնապետների ակումբի հավաքին մասնակցելու։ Պաշինյանը չի գնում Սամարգանդ, փոխարենը նա հանդիպելու է